Մենք եղել ենք Պորտուգալիայում անցած տարի, գինացել ենք մեր թիմին աջակցելու, տեսել ենք շատ վատ ընդունելություն։ 2007 թվին, երբ որ Պորտուգալիան եկել էր Երևան, պորտուգալացի ֆուտբոլիստները վատ վերաբերմունք են ցույց տվել, հենց կոնկրետ իրանց թիմի առաջատար Քրիստիանո Ռոնալդոն վատ վերաբերմունքը ցույց տվել մեր հաշվանդամներից մեկի հանդեպ, մենք դա չենք մոռացել, մեզ շատ վատ են դիմավորել, մեր թիմի հանդեպ բազմաթիվ արհեստական խոչընդոտներ են ստեղծել և շատ ամոթ է, երբ որ Ռեալ Մադրիդի կամ ինչ-որ ուրիշ ալյակումբի երկրպագունները գալիս են այդ ամենիցից հետո ջերմ ընդունելություն կազմակերպել։ Մենք ուղղակի եկանք ցույց տանք, որ նրանց այստեղ ջերմ ընդունելություն չի սպասում, մենք եկել ենք մեր թիմին հենց օդանավակայանից իրանց վատ ընդունելություն կազմակերպելու, մինչև մարզադաշտում իրանց համար դժոխք ենք սարքելու և հասնելու ենք հաղթանակի այս խաղ։ Ես ուզում եմ ասեմ, որ ինչքան ես Քրիստիանո Ռոնալդոյի ֆանատն եմ, մերկու այդքան հաստատ ես Հայաստանի ֆանն եմ, բայց դե ես եկել եմ այստեղ որպես Քրիստիանո Ռոնալդոյի ֆանատ, եթե ես Ռոնալդոյի ֆանատ եմ, չի նշանակում, որ դա դեռ Հայաստանին դեմ եմ, Հայաստանի հավաքականից։ Ես ամեն մի ֆուտբոլիստի երկրպագու եմ, հատկապես Հենրիխ Մխիթարյանի, մեր առաջատար ֆուտբոլիստներից մեկն է։